գնումներ նախապես չենք արել։ Մի քիչ ուշացումով դուրս եկանք ու խանութներում համարյա ոչ մի բան առուրիայի համար չգտանք։ Ճիշտ է, խմիչքներ բան կա, բայց դե կարևորը այն սնունդն է, որ երեխաների համար հիմնականում ձավարեղեն է, ձեթնա, որ խնդիր է այս պահին, եւ չգիտեմ, հույս ունենք, որ ճանապարհները շուտ կբացվեն եւ այս հարցը կլուծվի։ Խնայողաբար ենք օգտագործում, որ չպրծնի էլի։ Մակարովին ու տեսականի բարինձի տեսականի, երշիկի տեսականի, ծխախոտի տեսականի, շաքարավազի, ձուչկա, ալուրջկա, ձեթնապակաս, որ հիմնականում սաղ վերջացել այդ ապարանքները, ծխախոտի տեսականի չկա, ընդհանրապես գնային փոփոխություն մեր խանութում չի եղել, ինչ եղել է սաղ նույն ձևի էլ մնացել է։ Առաջնահերթ է եղել ալյուրը, ձեթը եւ մի քանի որոշակի ապարանքներ այդ տարանք արել ենք, սահմանափակումները արել անցել կտրոնայինի։ Հիմա նույն նմանացած բոլոր ապարանքները, սննդի ապարանքները բոլորը նույն ձևի հաշվառում ենք, որպեսզի նույն անցումը կատարենք կտրոնի, կարողանանք պատկերացնենք ինչ ունենք եւ ինչ ժամկետում կարող ենք օգտագործել։ Ունենք բավարարքանակությամբ արդեն որոշ դեղերի պակասություն, մանկական կերերի, տակդիրների, ջերմիջեցնող, ճնշման դեղերը, հակաբիոտիկները, գնային փոփոխությունը ընդհանրապես չի եղել։ Աշխատում ենք հաճախորդներին բավարարել որոշ քանակով, եթե տուփով ոչ, այլ ապա հատիկով 10 հատ, 20 հատ, 5 հատ։ Բանը ամբուժել հիվանդանոցը, դեղերը ապրում։ Իրեք պետքը տարտակ վերջում սակիս կուջուր դեղալի կարաջի դավուչ։ Ենա ուղղաջ պատար գրաղ կա։